Նոր տարին մեկնարկել է տարածաշրջանային նոր զարգացումներով։ Այս ամփոփման մեջ ներկայացնում ենք Ադրբեջանում, Իրանում եւ Թուրքիայում տեղի ունեցած կարևոր զարգացումներն ու հայտարարությունները, որոնք ուղղակի կամ անուղղակի կերպով առնչվում են նաեւ Հայաստանին։ Սկսենք Ադրբեջանից։ Հունվարի 4-ին Ադրբեջանի նախագահի արտաքին հարցերով օգնական Հիքմետ Հաջիևը գերմանական թերթերից մեկին տված հարցազրույցում անդրադարձել է Հայաստանի հետ տարվող բանակցություններին, ինչպես նաև հստակեցրել Բաքվի պահանջները Հայաստանի տարածքով Ադրբեջանը Նախիջևանին կապող ճանապարհի հարցում։ Հաջիևը համարել է, որ չնայած պատմական հնարավորություն կա խաղաղության պայմանագրի կնքման համար, սակայն խոստովանել է, որ դեռևս կան մի շարք լուծում պահանջող հարցեր։ Նա պնդել է, թե սահմանների դեմարկացիա և դելիմիտացիայի գործընթացը տեղավորվում է հենց այդ շրջանակում, քանզի այն երկար գործընթաց է։ Ինչ վերաբերում է կոմունիկացիաների խնդրին, ապա Հաջիևը, շահարկելով 2020-ի Եռակոմ հայտարարության 9-րդ կետը, պնդել է, թե Հայաստանը դեպի Նախիջևան ադրբեջանական բեռների և ուղևորների տարանցման համար սահմանային և մաքսային որևէ վերահսկողություն չպետք է իրականացնի։ Ըստ ադրբեջանցի պաշտոնյայի, սահմանային վերահսկողությունը պետք է տեղի ունենա այն պարագայում, եթե բեռները Ադրբեջանից փոխադրվեն ոչ թե Նախիջևան, այլ երրորդ երկիր։ Նա որպես տարանցման տարբերակ առաջարկել է դիտարկել Կալինինգրադի օրինակը։ Մեր մտահոգությունն այն է, որ մենք ադրբեջանական բեռներն ու ուղևորներին չենք կարող թողնել Հայաստանի իրավապահ մարմինների բարեհաճությանը, ասել է Հաջիևը։ Հաջիևը հերթական անգամ փորձել է վստահեցնել, թե Հայաստանի տարածքով անցնող ճանապարհը, որն իրենք միջանցք են անվանում, չի խախտի Հայաստանի ինքնիշխանությունը, ինչպես նաև չի ազդի Հայաստան-Իրան սահմանի անխախտելիության վրա։ Ադրբեջանական այդ մոտեցումը բացի Հայաստանից չի կիսում նաև Իրանը, որը հարցը հենց ինքնիշխանության և տարածքային ամբողջականության խախտման համատեքստում է դիտարկում։ Հայաստանով անցնելիք ճանապարհի շուրջ հերթական ակնարկը Թեհրանը արել է հունվարի 8-ին Իրանի արտաքին գործերի նախարարության մամուլի խոսնակի մակարդակով։ Նասեր Քանանին, անդրադառնալով հարավային Կովկասի զարգացումներին, ասել է հետևյալը. «Տարանցուղիների զարգացումը չպետք է հանգեցնի տարբեր երկրների տարածքային ամբողջականության և ինքնիշխանության խախտմանը»։ Սրանով Քանանին ըստ էության անուղղակիորեն պատասխանել է Հիքմետ Հաջիևին։ Նախորդող օրերին Իրանում իրավիճակը լարված էր։ Հունվարի 3-ին ահաբեկչություն է տեղի ունեցել Քերման քաղաքում։ Պաշտոնական տվյալներով զոհվել է 91, իսկ տարբեր աստիճանի վիրավորում ստացել 200-ից ավելի մարդ։ Ահաբեկչության պատասխանատվությունը ստանձնել է այսպես կոչված Իսլամական պետությունը, ISIS-ը։ Գործողությունը կատարվել է երկու պայթյունով։ Այն տեղի ունեցել Իրանցի գեներալ Ղասեմ Սուլեյմանիի մահվան տարելիցի օրը։ Նա սպանվել էր 2020-ի հունվարի 3-ին Բաղդադում։ Ըստ որոշ իրանական լրատվամիջոցների, Իրանում ահաբեկչության հետևանքով Իրանի սրբազան Ղոմ քաղաքում բարձրացվել է կարմիր դրոշ, որը խորհրդանշում է և անարդարացիորեն թափված արյունը և սպանվածների վրեժը լուծելու կոչը։ Իրանում ահաբեկչությունը անուղղակիորեն կապում են Իսրայելի հետ, համարելով, որ գործողությունը միտված էր խարխլելու Իրանի միասնականությունը։ Ներքին գործերի նախարար Ահմադ Վահիդի նշել է, որ չնայած ահաբեկչական ISIS-ը ստեղծել են Միացյալ Նահանգները, սակայն ներկայում այն գտնվում է մեջբերում սիոնիստների ազդեցության տակ։ «Մեզ պետք է հարց տանք, ինչու Իսլամական պետությունը չի գործում սիոնիստների մոտ և ներկայություն չունի արաբական այն պետություններում, որոնք մոտ կապեր ունեն Իսրայելի հետ»։ Ասել է Վահիդին։ Իրանում կատարված ահաբեկչության հետևանքով հետաձգվել է այդ երկրի նախագահ Էբրահիմ Ռայսի այցը Անկարա, որի մասին մի քանի ամիս խոսվում էր։ Նախատեսվում է, որ երկու կողմերը քննարկելու են երկկողմ օրակարգի ամենահրատապ հարցերը՝ Պաղեստինից, Կովկասից մինչև տնտեսական հարցեր։ Արտգործնախարար Հոսեյն Ամիր Աբդոլահյանը թուրքի գործընկերոջ Հական Ֆիդանի հետ հեռախոսազրույցում վստահեցրել է, որ նախատեսված այցը շատ չի ուշանա։ Տարածաշրջանային այցի համատեքստում Թուրքիայի ժամանել ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենը, որին բացի Հական Ֆիդանից ընդունել է նաև այդ երկրի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը։ Թուրքական աղբյուրների համաձայն երկկողմ հանդիպմանը ի թիվս այլ հարցերի քննարկվել է նաև Ադրբեջան-Հայաստան բանակցային գործընթացը։ Սակայն գլխավոր հարցը վերաբերում էր Պաղեստինյան ճգնաժամին և ամերիկյան F-16 կործանիչներ գնելու Անկարայի մտադրությանը։ Թուրքական կողմը սպասում է կործանիչների ստացմանը և այն շահկապում է ՆԱՏՕ-ին Շվեդիայի անդամության հարցին։ Ինչ վերաբերում է Պաղեստինյան ճգնաժամին, ապա շարունակվում են սրված մնալ թուրք-իսրայելական կապերը։ Իսրայելը արդեն նշել է, որ քանի դեռ Էրդողան իշխանության է, Իսրայելի դեսպանը չի վերադառնա Անկարա։
Թուրքական կողմը եւս ձեռքերը ցալած չի նստում։ Օրերս Թուրքիայի իշխանությունները բերման են ենթարկել 34 հոգու։ Հոգուտ Իսրայելի հատուկ ծառայությունների Մոսադի լրտեցություն իրականացնելու կասկածանքով։ Նրանցից 15-ը ձերբակալվել է։ Տեղեկություններ են տարածվել առայն, որ իսրայելական ուժերը Թուրքիայի մտադիր էին իրականացնել մի շարք գործողություններ, որոնցից են հետախուզություն, օտար քաղաքացիների հետապնդում եւ այլն։